Ողջույն, սա բացարձակ արժեքն է։ Հաղորդման շրջանակներում այսօր հյուրընկալել ենք գրող արձակագիր Արմեն Հայաստանցուն։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ընդունեցիք հաղորդմանը մասնակցելու հրավերը։ Հեղափոխությունից հետո շատ են ասում, որպեսզի ունենանք նորմալ երկիր, որը կլինի գլոբալ աշխարհի հետ հավասար, որը կլինի զարգացած, պետք է նաև մարդիկ փոխվեն։ Օրինակ, ինչ է այդ մարդկանց մեջ հատկապես պետք է փոխվի։ Ճիշտ են ասում, որ պետք է փոխվենք, մենք պետք է փոխվենք իբրև հասարակություն, բայց նաև իշխանությունը պետք է փոխվի և փոխվեց ըստ էության, բայց իշխանություն ասելով մենակ անձերը չենք հասկանում, այլ ընդհանուր մոտեցումը, մշակույթը, քաղաքականությունը, մենք հայտնվել ենք անդունդի եզրին, հիմա ոնց որ թե հետ ենք քաշվել այդ անդունդից, բայց դեռևս չենք հասկանում ուր ենք գնալու, հաջորդ քայլը ինչ է լինելու։ Իհարկե ասում են մեծ բարեր, ժողովրդավարություն, հավասարություն, ազատություն և այլն, բայց դրանք մեծ բարեր են, դրանց տակ պետք է դրվեն կոնկրետ ծրագրեր, շատ կոնկրետ տնտեսական զարգացման եւ այլն եւ այլն։ Այս դեպքում ես կարծում եմ, որ մի բանի մասին մենք պետք է այլևս շատ լուրջ խոսանք եւ դա խաղաղության օրակարգն է, որը որ ես չեմ տեսնում այսօր սեղանին դրված։ Այսինքն կարծում եք, որ իշխանության մոտ չկա հեղափոխություն, հեղափոխության ու դրանից բխող քայլերի լիարժեք ընկալում։ Դե այդ իշխանությունից պետք է հարցնել, իրանց մոտ ինչի լիարժեք։ Ես կողքից նայում եմ կարգավիճակով, կարամ ասեմ, որ այս մի բացը չկա, որովհետև այս մի հարցը դեռևս դրված չի եւ հասարակությունը շատ սրված է անցալում, հատկապես երկու մեծ ֆոբիա ունենք, դա թուրքոֆոբիան, գիտեք, եւ հոմոֆոբիան, անընդհատ այս երկու թեմաները կամ ԼԳԲՏ կամ վայ-վայ վրա կտան հեսա պատերազմ կլինի։ Դե ժողովրդի վախերն են, անընդհատ այս վախերի վրա մանիպուլյացիաներ անել չի կարելի, պետք է ի վերջո հասարակությունը լրջորեն նայի, շարունակում է ապրել փակ սահմաններով, բոլոր թշնամին հարևանների հետ թշնամացած, ինքն իր վախերի մեջ տապակվող կարգավիճակում, փակ հասարակություն, որպես որտեղ ուրիշի ընկալում չկա, քեզնից տարբերվողը միանգամից դառնում է տականք, ես ինքն չգիտեմ, անհարիր, հայոգենին անհարիր եւ այլն եւ այլն։ Թե լրջորեն նստում ենք, մտածում ենք, ոնց այս երկու կարևոր ֆոբիաների հաղթահարումը իրականացնենք, որտեվ ավելի շատ սա ինձ թվում է վախի, ու իրացիոնալ վախի աստիճան, ուրեմն դառնող մի հատ բանա, որ բոլոր ընտրություններից առաջ այս երկու թեմաները շահարկվում են։ Սերսարքսյանն էլ անընդհատ հանրապետականը շահարկում էր, ու այն ժամանակ ԼԳԲՏ-ից շատ չէին խոսում, որովհետև հենց իրենք էլ ստորագրել էին լիքը բաներ մարդու իրավունքների հետ կապված, հիմա դարձել են դա դրոշակ արդեն այս նոր իշխանության դեմ, բայց դա այլ հարց է, մանիպուլյացիա բնականաբար, բայց այն ժամանակի պատերազմով էին անընդհատ վախացնում։ Բայց պատերազմը օրինակ աշխարհաքաղաքական թեմա է, որը այո, պետական մոտեցման շնորհիվ հա պետք է լուծվի կամ մնա նույն վիճակով, բայց նույն ԼԳԲՏ հասարակությանը վերաբերմունքը արդեն մարդկանց գիտակցության խնդիր է, որտեղ իշխանությունը ինչքան էլ ուզի, շատ արագ փոփոխություններ չի կարող հասնել։ Ես հենց այդ գիտակցության փոփոխության մասին էի խոսում, որ մենք դեռևս շատ հեռու ենք մնում գլոբալ աշխարից։ Չեմ կարծում, որ գլոբալ աշխարհում այդ հարցը ասես լուծված եւ վերջացված է, իհարկե ամենտեղ տարբեր ձև են նայում հարցերին։ Մեր համար ինչի է դա կարևոր այսօրվա դրությամբ, որտեղ մեր հետ, մեր մոտ ոչ այնքան ԼԳԲՏ համայնքի խնդիրն է, որը փոքր համայնք է բնականաբար, եթե շատ նեղացնեն, մարդիկ ուղղակի երկրից կթողեն, կգնան, ասենք թե կմտածենք, վայ, հարցը լուծվեց։ Այլ ավելի գլոբալ հարց է, որ դու քեզնից բացի ոչ մեկին չես ուզում ընդունես, ուրիշի հասկաց ուրիշ ասելով քեզնից տարբերվողի մասին պատկերացում չունես, ու անընդհատ բացվելուց, երբ որ իբրև հասարակություն սկսեց բացվես, անընդհատ այդ խնդրի առաջ կանգնելու ես, եւ ոնց կարող է պատահի, որ հայը, եթե մենք խոսում ենք հայ ինքնության մասին, չէ՞, որ պատմականորեն անընդհատ եղել է փոքրած, ճնշված փոքրամասնություն տարբեր կայսրություններում, ենթադրենք Օսմանյան Թուրքիա կամ ռուսական կայսրությունում նույնպես, մենք միշտ եղել ենք էթնիկ կրոնական ճնշված փոքրամասնություն, եւ պատմական անարդարությունն էլ մեր նկատմամբ որտեղի ունեցել, եւ դրա բարձրակետը համարենք ցեղասպանությունը, հենց դրա պատճառով է եղել, մենք ուրիշ ենք, փոքրամասնություն ենք, մենք դրա տուժածն ենք։ Հիմա մի երկրում, որտեղ դու մեծամասնություն ես, դու անում ես նույն բանը արդեն քո ներսում։ Այդ դեպքում հարց է առաջանում, ինչի համար ես պայքարում, եթե դու վարվում ես նենց, ոնց որ քո հետ վարվել են միշտ։ Պետք է մտածել, եւ ինքնության հարցերի շուրջ մենք պետք է ունենանք այս հստակ դիրքորոշումը ու ասենք վերջապես, որ բացվում ենք, թե մնում ենք էլի տենց մեր մեջ փակված։ Այս է հարցը։ Բայց հետաքրքիր է,
ձեր տեսակետը այն հարցի շուրջ, թե կա արդյոք այսօր գիտակցում, որ այդ անդունդից դուրս գալ այս անհավատալի հաղթանակը միայն մի հոգու չէր, սա բոլորինս է, և այս հաղթանակի համար բոլորս ենք պատասխանատու։ Որովհետև տպավորություն է, որ ամեն ինչ թողնում ենք պետական իշխանությունների, պատկան մարմինների վրա, ու մի տեսակ այսպես մի կողմ քաշվածի դիրքերում ենք։ Դե որ պարտություն լիներ, իհարկե բոլորը կասեն, մի Նիկոլն արեց, բայց հիմա երբ որ հաղթանակա, պարզավոր, բոլորը կասեն, որ բոլորիս հաղթանակն է, բայց ես անձի դերն եմ կարևորում ի վերջո։ Իհարկե բոլոր մասնակցայիններ և բոլորիս հաղթանակն է վերջին հաշվով, բայց այդ հաղթանակ տոնելը ինչքան կտևի և այդ տոնակատարությունը արդեն ինչքան ժամանակա ձգվում, մի 2-3 տարի, թող 4 տարի տոնական տրամադրություն, անվերջ տոնական տրամադրություն լինի, բայց հետո պետքա գա նաև այն պահը, որ միշտ գալիս է, չէ, տոներից հետո, ասենք, թե ծնունդ ես արել, խմել եք, կերել եք, ես ինչ, հաջորդ առավոտ մեկը պետքա մանքրի այդ տները։ Հիմա միշտ այդ պահը գալու է, որ արդեն գործի պահն է գալու և այդտեղ սկսելու է նոր լուրջ խոսակցություն։ Դուք այդ երջանկության զգացողության մասին խոսեցիք, գլոբալ առումով ի՞նչ է փոխվել հեղափոխությունից հետո մեր կյանքում։ Ես շատ կարևորում եմ երջանկություն, շատ կարևորում եմ նաև, որ Նիկոլ Փաշինյանը հենց երջանկությունն իբրև արժեք փորձեց բերել քաղաքական տեքստ, երջանկության մասին երբեք չեն խոսել քաղաքական բարձր հարթակներից, և դա շատ կարևոր է, որովհետև անընդհատ արտիկուլացնել հայի դժբախտ, տխուր աչքերով, այսպես է տառապյալ տեսակը, ի վերջո որ շատ ես մտնում այդ դերի մեջ, այդ դերը քեզ այնքան է կպնում, որ չես կարող այդ դերից դուրս գաս, և ժամանակն է, որ մենք այդ դերից դուրս գանք, մեզ հավաքենք ու հասկանանք, որ մենք էլ ենք ուզում երջանիկ լինենք, հնարավոր է, բայց եթե քո երջանկության պարտադիր նախապայմանա դառնում ինչ-որ մեկին, որը կող կտա ապրում, դժբախտացնելը, այդ դեպքում ո՞նց ենք մենք կառուցելու այդ երջանկությունը, հեսա հարցը։ Եթե ասենք, թե չգիտեմ, աղքատները ասենք, աղքատ երկիր ենք, չէ, ասենք 30% աղքատությունը եւ այլն, եթե այդ մարդիկ անընդհատ լինելու են փողոցում ուրացկանի կարգավիճակով, չգիտեմ, առողջապահություն չստացողի կարգավիճակով, այսինքն դու տեսնում ես այդ մարդկանց, դու ո՞նց կարծես քեզ երջանիկ զգաս, եթե դու շրջապատված ես դժբախտ մարդկանցով, ու պայմանական պարզունակ եմ ասում, ուրեմն այդ համընդհանուր բարօրության ֆոնը պետք է ստեղծի, եւ նաեւ մեծ կարևորություն այդ փողի հարց չի, որ հարուստներ աղքատներ, կարևոր է, որ արդարության զգացողություն մարդիկ ունենան, այսօր մենք դրա մասին չենք խոսում, ինչքան ուզում ես տնտեսական ռեֆորմներ արա եւ այլն, տնտեսությունը ազատականացրու, նույնիսկ ամենաշատ ազատականացված եւ փայլուն ցուցանիշներ ունեցող տնտեսական համակարգերում կան խմբեր, որոնք չունեն արդարության զգացողություն, ասենք թե սևերը ենթադրենք, միչեւ հիմա տեսեք ինչքան բան է արվել Միացյալ Նահանգներում, կարծում եմ, որ իրաց նկատմամբ անարդարություն կա, ուրեմն մենք պետք է սրա մասին խոսանք, այս երկու կարևոր բաները, հիմա ոնց որ թե գնում ենք դեպի ավելի ազատականացում, ավելի շատ խոսում ենք ազատվելու, ազատագրվելու մասին, որ ինչ որ չափով տեղի ունեցավ, օքեյ, ազատությունը եկավ, հիմա երևի պետք է արդարության օրակարգն էլ մտցնենք, որ կարանանք հասկանանք ոնց ենք անելու, բոլորի համար լինի Հայաստանը այն երկիրը, որտեղ անձնական երջանկության հնարավորություն կար, կա, մինչև հիմա չկար, որովհետև նույնիսկ եթե դու ամեն ինչ ունեիր, դու միևնույն է, ասենց 4 ծանր քարքար քո ծզից կախված, որովհետև դու տեսնում ես, որ քո երջանկությունը ուրիշներին անընդհատ հետևողականորեն դժբախտացնելու հաշվին է լինում։ Գաղափարական հակադրություն ու ընդդիմություն, ասում են այսօրվա իշխանությանը չկա ու դա խնդիր են համարում, դա իրոք խնդիր է։ Իմ համար բացարձակ խնդիր չկա։ Նախ իշխանությունը իրան ներսում, ես կարծում եմ նույնիսկ եթե 100% պարլամենտը հիմա տան ԿՊ-ին, դա ոչինչ չի նշանակի, և իշխանության ուզուրպացիայի այդպիսի բան տեղի չունենա, քանի որ սահմանադրորեն դա անհնարին է, ես ուղղակի հիպոթետիկ ասում եմ, էլի, ենթադրենք ամբողջ ազգային ժողովը տվեցին ԿՊ-ին, հետո ինչ, դա կայացած կուսակցություն չի, ինչ-որ հին ավանդույթներով և այլն և այլն, այլ, նոր մարդիկ են, կլինի ֆրակցիոն, իսկ պարզա չէ, որ բոլորը, այսպես ասած, բան չեն, մի կարծիքի կրողովին չեն, զինվորներ չեն, բանակ չի և այլն, այսինքն իրենց կարծիքը ունեցող մարդիկ են, երիտասարդությունը և այլն, եթե մի բան այդ համաձայն չլինեն, կասեն համաձայն չեն, ֆրակցիոնիզմ կլինի, ինքը իր մեջ կտրողովի ինչ-որ մասերի, ինձ թվում է, որ պատմականորեն վերջացել է ինչ-որ մի հատ փուլ, շատ կուսակցությունների համար իրանք դրա այդ պետք է համակերպեն, իրանք պետք է դաշտից ուղղակի սրբվեն գնան, որտեղ իրանք ունեցել են շանսը այս երկրում ինչ-որ մի բան անելու, վատ են արել, լավ են արել, չգիտեմ, հիմա երբ որ իրանք կսրբվեն կգնան, կգա արդեն ինչ-որ մի հատ նոր բան, իհարկե իդեալական ես կտեսնեի, եթե մենք պարլամենտարիզմի ենք անցնում, ասենք թե երկուսակցական ինչ-որ մի հատ ոնց որ Ամերիկայում, ասենց բալանսավորված համակարգ, բայց կարող է այդպես չլինի, և սահմանադրությունը էլ այդպես չի, որտեղ գոնե առնվազն երեք ուժ պետք է լինի,
Հիմա ոնց կստացվի, կստացվի, բայց մեծ վտանգ աղետ, որ վայ, Նիկոլը կգա եւ իշխանությունը կուզուրպացնի, ես չեմ տեմ, որտեւ դա վիրավորում է ինձ, ինչի՞ ես մեխի գլուխ եմ, որ թույլ տամ, կամ դուք մեխի գլուխ եք, կամ լրագրողները նկատի ունեմ, էլի, որ թույլ տանք ինչ-որ մեկը իշխանությունը ուզուրպացնի, դուս կգանք, ձևը գիտենք, չէ, հենց ինքը ասեց, արդեն ձևը գիտեք, այսինքն տենց բան շատ քիչ հնարավոր է իհարկե, բայց այդ դեպքում արդեն մեր ինքնագնահատականի հարցն է, իհարկե թույլ չենք տա, որ նման բան տեղի ունենա, ես չեմ կարծում, որ փորձեր կլինեն, բայց եթե նույնիսկ փորձեր լինեն, իհարկե արդեն մենք գործ ունենք շատ ավելի հասունացած քաղաքացիական հասարակության եւ նույնիսկ շատ ավելի տեխնոլոգիաների կիրառման առումով հասունացած ժողովրդի եւ հանրության հետ, հասարակության հետ, որը այլևս մի անգամ պայքարեց իշխանապողությանը հասավ, երկրորդ անգամ դա ինքը ավելի հեշտությամբ կային, որտեղ հաղթանակը ոգևորի չէ։ Փորձնել արդեն կա։ Փորձնել կա, բայց նույնիսկ եթե ես պարտվել եմ քանիցս, նույնիսկ եթե պարտվում ես, մեկա չես դադարում։ Մեր փորձը ցույց է տվել, որ ամեն ընտրությունից հետո եղել է ալիք։ Մնացածը քաղաքական առաջնորդների գուցե խնդիրներ են կամ իրավիճակի, բայց որ մեր ժողովուրդը ոտքի կանգնող է եւ ըմբոստ է եւ իրավունքների խախտված իրավունքների համար պայքարող է, դա փաստ է։ Բնականաբար դուք խոսեցիք այն խնդիրների մասին, որոնք կան, որոնք պետք է լուծվեն, որպեսզի մեր երազած Հայաստանը վերջի վերջո գա, հենց այդ մեր երազած Հայաստանի մասին եմ ուզում խոսենք։ Մայրենիք դրոշ գրքում դուք ասում եք, որ մայրենիքը ձեր երազած Հայաստանն է։ Հիմա շատ հեռու են այսօրվա Հայաստանն ու ձեր երազած Հայաստանն իրարից։ Շատ, սարեր ձորե հեռավորության վրա իմ պատկերացրած կամ իմ երազած, չնայած Մայրենիք դրոշ գրքում ես ոչ այնքան իմ երազածն եմ ներկայացնում, այլ ուղղակի քաղաքացիական ազատականության, ինչ-որ գաղափարների ներկայացնելով նաև հրապարակախոսական մասերում ցույց եմ տալի, թե ընդհանրապես Հայաստանի ինչպիսի երազանքներ են ունեցել տարբեր գաղափարական կուսակցության հայեցակարգերում մտածող ինչ-որ մարդիկ եղել է օրինակի համար հոգևոր Հայաստանի կոնցեպտը, տերյանական, որ մենք գիտենք, կա ասենք, թե քաղաքացիական ազգային ուկանությունը իր իդեալը ունի, որ ասենք Ֆրանսիայի տիպի մի բան պիտի լինի, որտեղ քաղաքացիությունն է կարևոր արդեն, ոչ թե էթնոսը, այլ դեմոսը, հա, որտեղ որոշումա ոչ թե հայը այն իմաստով, որ այդ էթնիկ իմաստով, այլ ասենք մենք ունենք եզդի քաղաքացիներ էլ, չէ, եւ տեսականորեն մենք այդ մտքի հետ օքեյ ենք, որ վաղը ասենք, թե եզդին լինի Հայաստանի վարչապետ, ավելին, վաղը ասենք, թե եզդին, չգիտեմ ինչ որ, ոչ միայն եզդին լինի Հայաստանի վարչապետ, այլ ասենք, թե եզդի եւ կին լինի Հայաստանի վարչապետ, մի քիչ դժվար, ավելին, լինի եզդի եւ կին եւ ասենք, թե լեսբուհի, բացահայտ ապրող իր զուգընկերոջ հետ։ Հիմա մինչև ուր ենք գնում, էլի, ինչքան է մեր երևակայությունը եւ հանդուրժողականությունը մեզ թողում։ Ես կարծում եմ, որ մենք այսօր նույնիսկ մոտիկ էլ չենք այդ մտքին, որ կարանք այդպես պատկերացնենք։ Իսկ ավելի հեռու գնացողը ես չգիտեմ, էլի։ Հիմա կարանք պատկերացնենք, որ ասենք, թե չինացին, որը խոսում է հայերեն, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, այստեղ ծնվել, մեծացել եւ այլն, կլինի ասենք, թե շատ բարձր պաշտոնյա։ Երևի թե չէ, այդ ան սիրո եւ հանդուրժողականության առաջի պահը իհարկե հեղափոխության մեջ կար, որտեղ դա մի պահ էր, որ իսկապես բոլորն իրար սիրում են։ Հիմա երկրորդ պահը, այդ համերաշխությունը եւ հանդուրժողականությունը, դա մի քիչ ավելի երկար կտևի ինձ թվում է, բայց կարևորը, որ մենք սկսենք այդ մասին խոսակցություն։ Դուք նշել եք, որ գրել սկսել եք այն պարզ պատճառով, որ ասելիք ունեիք եւ ուզում եք, որ այդ ասելիքը հասներ ժողովրդին։ Ուզում եմ հարցնել, այսօր ինչի մասին եք գրում։ Նույն ասելիքը շարունակվում է, որտեվ թեման բացվել է, բայց չի սպառվել։ Թեման դեռևս մնում է ակտուալ, չնայած ես 2012-ին եմ սկսել Մայրենիքը եւ ամբողջությամբ ըստ էության գրել, վերջացրել եմ երագրությունը, ուղղակի մաս-մաս տենց մի քանի տարին մեկ տպում եմ, հիմա երկրորդ մասը երևի կտպեմ կամ այս տարի կամ մյուս տարվա սկզբին, բայց թեման դեռևս սպառված չի, այնտեղ ազգայնականության եւ սեռականության հարցեր կան, փոքրամասնության խնդիրը կար, թե ինչ հանշակում հայ, որն է իսկապես հայը, որտեղ ամեն մարդու պետք է ուղակի հարցնել, լավ, դու եթե կես հայ ես համարում, ինչ է դա, և չկա ունիվերսալ բանաձևեր, կան շատ տարբեր պատասխաններ, և այդ շատ տարբեր պատասխանների մեջ կարմիր թելով գնում է մի հատ կարևոր բան, փաստ, որ դա փաստորեն փոքրամասնություն է, լինել հայ նշանակում է լինել փոքրամասնություն, այն պարզ պատճառով, որտեղ աշխարհում հայերի մեծամասնությունը տարբեր երկրներում ապրում են որպես էթնիկ կամ կրոնական փոքրամասնություններ։ Հիմա
Ուրեմն փոքրամասնության հարցը շատ կարևոր է մեր համար։ Նաև մեր ինքներս մեր ազգային ինքնագիտակցության, եթե այդպեսի բան կա համար, ուրեմն պետք է այդ փոքրամասնության հարցին լուծում տանք։ Լինի դա սեռական, կրոնական, ինչ կապ, ինչ ուզում ա լինի, բայց պետք է հասկանանք, որ այդտեղ մենք խնդիր ունենք։ Ազգայնականություն, սեռականություն եւ ինչպես արդեն մեր զրույցից սկզբում նշեցի, դա էլ գնում է արմատներով, շատ պարզունակացնում եմ իհարկե, բայց հանգում է այդ երկու մեծ վախերին, որոնք մեզ չեն թույլ տալի, որպեսզի մենք բացվենք, եւ դրանք իհարկե ինչ որ պատմական փորձով կամ ինչ որ այլ տեղերից եկող վախեր են, հենց այնպես չեն առաջացել, բայց հիմա դրանք բացարձակ իրացիոնալ են դարել եւ սկսել են մեր դեմ աշխատել։ Գիտեք, կարող է այն ժամանակ փակվելը ճիշտ է եղել եւ դա եղել է մեր գոյատևման, չգիտեմ, ինքնապահպանման, ինչ որ բնազդային մակարդակումի բան, բայց հիմա եթե դա շարունակի, արդեն դու այդքան փակված մնալով սկսել ես փտել, կոպիտ ասած, հիմա մենք այլ ընտրանք չունենք, պիտի բացվենք։ Եվ եթե պիտի բացվենք, ուրեմն այդ երկու մեծ վախը մենք մեր առաջ պիտի դնենք, այդ թուրքից վախը, ասենք թե այդ սեռականությունից փոքրամասնությունը, ինչից են վախենում, ոնց կա փուճուր բանը, քեզ կուլտա։ Այսինքն այդ ոնց որ ասենք, չգիտեմ, փոքր երեխեքը վախենում են ինչ-որ թիթեռնիկից, ենթադրենք, չէ՞։ Հիմա դա իրացիոնալ ֆոբիա է, հիմա այդ ֆոբիան պետք է դնենք մեր ժողովրդի առաջ ու ասենք, եկեք խոսենք, ինչից եք դուք վախենում, ում եք ուզում վառեք, ինչի համար եք վառում, ձեզ ինչ են արել կամ ինչ կարան անեն եւ այլն։ Եվ այս խոսակցությունները ավանդական ընտանիք եւ այլ բաներ, ուրեմն գալիս են այս նույն համատեքստում անընդհատ սենց վեր են բարձրանում եւ պիտի լուծում տրվի սրան։ Գրականության թեման շարունակելով, գրականությունը հակներ է Սանի ջան, եւ գրելը ինչքանով ակնում, գրելը ուղղակի սենց մի հատ ինչ-որ product-ը ստեղծում գրքի տեսքով, որը դրվում է անթերցողի առաջ կամ սեղանին, դու գնում ես ինտիմության պահ կա նաեւ, որտեւ դու առանձնանում ես այդ գրքի մեջ ես մտնում եւ այլն, եւ այդտեղ դու չես զգում հասարակության ճնշումը, դու առանձին այդ արվեստի գործի հետ նյութափոխանակվում ես, եւ այդտեղ ավելի ազատ կարաս լինես եւ կարան մոնակ մտափոխվես ինչ որ հարցերի շուրջ։ Մինչդեռ ասենք, եթե դու բաց հրապարակային միջավայրում ինչ որ մի բան պիտի ասես, այդ դեպքում դու հասարակական կարծիքը շատ անգամ հաշվի ես առնում, որտեվ կան արդեն վախեր եւ այլն, ամեն մարդ չի էլի այդ համարձակորեն դուրս գա ասի, որ սենց կամ նենց։ Հիմնականում մարդկանց մեծամասնությունը ասում են ինչ որ ընդունված է, տարածված է եւ անշարը, այսպես ասած։ Եվ իրենց ուղեղներին չեն ուզում շատ զոր տալ։ Քաղաքականությունից խոսեցինք, քաղաքականությունից խոսեցինք, հաղորդման ավանդական հարցին եմ ուզում գալ, ի՞նչն է ձեզ համար բացարձակ արժեք։ Չգիտեմ, սերը երևի։ Սերը, ազատությունը, շատ արժեքներ կան։ Ընկերությունը վերջերս դարձավ։ Մենք մի հատ իրավիճակում ենք ապրում, որտեղ մարդկանցից բոլոր այդ շատ կարևոր արժեքները անընդհատ ոտնահարելով կամ ցենսը իմաստազրկելով եկել հասցրել են մի հատ կետի, որ մարդ այլևս ոչ միտեղ հենարան չուներ, բացի իր ընտանիքից։ Այսինքն այդ հարազատները ընտանիքն են, որ դարձրել են իր վերջին ապաստարանը, կոպիտ ասած։ Պետության վրա չէր կարող հույս դնել, որտեղ պետությունը անդադար իրան խափում էր, կլպում էր, կեղծում էր, քերթում էր, ստանում էր, սպանում էր եւ այլն, ուրեմն արդարությունը ոտնահարված էր, մնացած բոլոր արժեքները, այսպես ասած, ոտնահարված են եւ կեղծիքի մի հատ մտնոլորտ։ Այդ մտնոլորտում իհարկե բացարձակ արժեք էր շատերի համար դարել ուղղակի ընտանիքը, որ անդավաճան, ասենք ծնողները կամ երեխան եւ այլն։ Բայց դա էլ մենք գիտենք, որ ամենաբացարձակը չի, որովհետեւ ամեն ընտանիքում կամ իմուտ պատմություն, հայերն էլ ասում են դժնամին ընտանից կլինի եւ այլն եւ այլն։ Հիմա պետք է նենց անենք, որ մարդը այդքան մեծ կախում չունենա, այսինքն իր մերձավորներից, եւ ամբողջ աշխարհը, եթե ոչ ամբողջ աշխարհը, գոնե իր ամբողջ երկրի տարածքում ապրող մարդիկ դառնան պոտենցիալ իր մերձավորները։ Եվ այս համատեքստում այսօր շատ կարևոր է նաեւ, որ հետ ա վերադառնում բացարձակ արժեքների բառարան, երջանկությունը որպես նոր կոնցեպտ, եւ շատ ուրախ եմ դրա համար, երևի թե ես կթվարկեմ նաեւ, ուրեմն ինչ ասեցի, սեր, արդարություն, ազատություն, հանդուրժողականություն, համերաշխությունն էլ է շատ կարևոր իմ համար արժեք, հիմա նաև դրան ավելացնենք երջանկությունը։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, իսկ ձեզ հիշեցնեմ, որ այսօր բացարձակ արժեք հաղորդման շրջանակներում հյուրընկալել էինք արձակագիր, գրող Արմեն Հայաստանցուն, եւ վերջում հաղորդմանն աջակցելու իմ արտաքին տեսքն ապահովելու համար շնորհակալություն եմ հայտնում Ագա Խանկանյան Իմիջ ստուդիոյին, հասցե Իսահակյան 14, հագուստը տրամադրել է Աբովյան 38 հասցեում գտնվող Նեկա բուտիկը։ Ես Անի Միրաքյանն եմ, կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավորն է
ասեկոսե.am կայքը։ Հաղորդման գործընկեր Ժան-Պոլ Էքզիստենցիալ Սրճարան։